Նյու Յորքի Սուրբ Պողոս եկեղեցու հոգևորականները աղոթում են հավատացյալների համար, առանց հավատացյալների։ Թագավարակի օրերին անգամ Աստծո տանը ապահով չէ։ Մարդիկ հիվանդ են, մարդիկ մեռնում են ու մենք չենք կարողանում նրանց մեր հովվական աջակցությունը տալ։ Կորոնամահերի ամենաբարձր թիվն ունեցող երկրում հոգևորականները ստիպված են հավատացյալներին տեսնել միայն նրանց վերջին ճանապարհին 15 րոպեով հոգեհանգստի կարգ մատուցելու համար։ Միացյալ Նահանգներում վարակից մահերի թիվը հատել է 50,000-ը, վարակվածներինը մոտենում է 1 միլիոնի։ Անկախ ամեն ինչից, բոլոր կրոնական ուղղությունների սպասավորները նկատում են, որ այս օրերին աշխարից մեկ ուսացած, իրենք իրենց հետ մնացած մարդիկ ավելի շատ են մտածում հոգևորի մասին։ Փառք Ալլահին, մենք նորից հավաքվել ենք, այս օրերին ֆիզիկապես միմյանցից հեռու լինելը հոգեպես ավելի շատ է մեզ իրար կապում։ Եթե մարդիկ չեն գնում եկեղեցի, եկեղեցին է գնում մարդկանց մոտ, հիվանդանոցներում, բանտերում, ամենուր հիմա աղոթքի կարիք ունեն։ Ռեյչելը բուժքույր չէ, հոգևոր քույր է Նյու Յորքի հիվանդանոցում։ Որպես հոգևոր քույրեր, մեր պարտականությունը մարդկանց մենակ չթողելն է։ Կապ չունի նա պացիենտ է, բժիշկ թե ուրիշ մի մարդ, ինչ ուզում է լինի, մենք պետք է լինենք մարդկանց կյանքում։ Սա ավելին է, քան աշխատանք, սա մեր առաքելությունն է։ Ու այս առաքյալները ամբողջ Ամերիկայում են, նրանք բուժում են մենության վարակը։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։